Սայատնովա փողոցի երթևեկությունը ժամանակ առ ժամանակ փակվում է։ Քաղաքի տոնին ընդառաջ կենտրոնական հատվածներում փողոցաշինության տեմպերն են փոխվել։ Ասֆալտապատման ու մայթերի բարեկարգման վերջին աշխատանքներն են արվում։ Քաղաքի տոնի հիմնական միջոցառումների մեկնարկն էլ կտրվի քաղաքի պատմական միջուկի հիմնանորոգված Շիրազի փողոցից։ Մշակութային միջոցառումներից առաջ տոնական դրամատրություն են փորձում հաղորդել այստեղ փողոցի բնակիչները։ Պատրաստվում ենք քաղաքտոնին։ Մենք մեր ուժերով ինչքան կարող ենք գեղեցկացնում ենք մեր փողոցը, մեր քաղաքը։ Ինչի համար հյուրերին դիմավորելու։ Հյուրերին լավ դիմավորելու համար։ Մայրս տանը մենա ինձ ես հասում աչքա Շատ հյուրեր է ունենալու քաղաքը, բացի պաշտոնական պատվիրակություններից, բոլորին կդիմավորեն Շիրազի տուն թանգարանի բակում։ Սառը ջուր ծախող տղան 17-ամյա տարոնը մարմնավորում է Շիրազի երիտասարդ տարիներն ու վաղը հյուրերին կպատմի գյումրեցի բանաստեղծի մասին։ Այսպիսի միջոցառումներ կլինեն բոլոր թանգարաններում, որտեղ հյուրերի հետ կխոսեն գյումրեցի վարպետները։ Բոլոր թանգարանները դերիբությամբ ներգրավված են տոնին։ Եվ ուրեմն բացի նրանից, որ Շիրազի փողոցն է բացվում եւ թանգարանը գտնվում է Շիրազի եւ Վարպետաց փողոցների խաչմերուկում, նաեւ թանգարանում շիրազյան մոտիվներով երկեր են։ Վարպետների քաղաքի առանձնահատկությունները լիովին կներկայացվի տարբեր միջոցառումներով։ Այս տարվա քաղաքի օրվա խորագիրն էլ այդպիսին՝ Վարպետների քաղաք։ Այս տարի, քանի որ իսկապես Վարպետների քաղաք է Գյումրին, որոշեցինք ամբողջ տոնի գաղափարախոսությունը կառուցել Վարպետների հանգամանքի վրա եւ այն կարևոր նշանակության վրա, որ ունի այս քաղաքը։ Խորագրից բացի կրծքանշաններն ու Գյումրվա գույներով արվեստների ու արհեստներին բնորոշ սարտանախշերով ստեղծված խորհրդանիշերն են Գյումրվա կոլորիտով։ Միջոցառման մասնակից 150 կամավորները հյուրերին կուղեկցեն այն վայրեր, որտեղ նախատեսված են միջոցառումները։ Բոլորը կրելու են գյումրեցի մեծերի դիմանկարներով շապիկներ։ Մենք ունենք նաև Գյումրվա մեծերի նկարներով շապիկներ՝ Հովհաննես Շիրազ, Ավետիք Սահակյան, Ձիթողցոս տուն թանգարան պատկե եւ Մհեր Մկրտչյանի շապիկներ, որոնցով մեր կամավորները կառանձնանան մնացած բոլորին համապատասխան իհարկե բեյջերով եւ կբացատրեն ոչ միայն հայրենական արտադրության կարեւորությունը քաղաքում, այլև հանգամանքը, որ իրենք Վարպետների քաղաքում են։ Քաղաքի տարբեր թաղամասերում ու զբոսայգիներում կազմակերպված միջոցառումները ժամը 17-ից կտեղափոխվի կենտրոնական հրապարակ, որտեղ ավարտին է մոտենում բեմի ու լուսաձայնային սարքավորումների տեղադրման աշխատանքները։ Մեզ մնացելա լետերը վերջացնենք, իդեպ լետերը առաջին անգամ են կիրառվելու Գյումրիի այս բեմում, այս անգամ նույնիսկ բեմն նախատեսվածից բոլոր տարիների համաձայն մեծ ստացվել ու դա նրանցա, որ լավ, շատ լավ համերգ եք ունենալու։ Մինչ գլխավոր համերգը հրապարակում ելույթ կունենան երիտասարդական խմբերը, ռոք, էստրադային ու ժամանակակից երաժշտություն կհնչի հատուկ տարբեր նախասիրություններ ունեցողների համար, իսկ տոնական մեծ համերգը բաղկացած է 3 մասից։ Մենք որոշեցինք բեմը այնպեսի ռացիոնալ տեսք ունենա, որ անցումները ժամանակ չխլեն եւ տեխնիկական խոտան չունենան։ Փորձեցինք նմանատիպ սխեմայով աշխատել ու ըստ ինձ փորձվածա ու բավականին աշխատել են։ Տոնական համերգը կբացի Գյումրիի ժողովրդիկների պետական նվագախմբի եւ վաստակավոր արտիստուհի Նունե Եսայանի համատեղ ելույթը։ Կհնչեն Շիրակյան աշուղների ու կոմպոզիտորների նաեւ ազգային մեներկերն ու խմբերկերը։ Համատեղ փորձերը մի քանի օր է ընթանում են։ Տարիների փորձ ունի նվագախումբը ու պրոֆեսիոնալ են, արդեն նշեցի, եւ նույնիսկ ես մտածում եմ, որ ես երբ որ գալիս եմ այստեղ, մտածում եմ, որ ես ինչպես իրենց այդ, այսինքն միասին այդ փունջը կստացվի, բայց շատ շատ գեղեցիկ է ու այդ վարդի փունջը արդեն կազմվել է։ Ինչ նունե Եսայանը միանալը, մենք առանձին մեր բանը ծրագիրը պատրաստել ենք եւ արդեն 2 օրեն ունե Եսայանի հետ ենք փորձանում, շատ թեթեւ է անցնում։ Ժողովրդիկների տնակային փորձասենյակում հայկական ազգային երգերը լսելու էին եկել նաև Ֆրանսիայից Գյումրի եկած զբոսաշրջիկների մի խումբ, վաղը նրանք ներկա են լինելու քաղաքի տոնին։ Nous venons de découvrir et c'est pour nous c'est génial, c'est formidable. Մենք եկել ենք Ֆրանսիայի մերց ծովյան շրջաններից, ցանկացանք տեսնել նաև Գյումրին եւ լսել ծեր ազգային երաժշտությունը։ Ֆոլկլոր ժանրի այսպիսի կատարում մենք դեռ չէինք լսել, շատ տպավորված ենք։
Մի քանի օր է, որ մենք Հայաստանում ենք, հանրահայտ Շառլ Ազնավուրի երկրում։ Ավելի մոտիկից լսեցինք նրա ազգին բնորոշ ժողովրդական երաժշտությունը, ամեն ինչ շատ գեղեցիկ էր։ Մենք հրավերներ ենք ուղարկել մեր քույր և գործընկեր քաղաքներին, որոնցից երկուսից դրական արձագանք ենք ստացել։ Արդեն Սիանի, Չինաստանի Սիան քաղաքի և Նովոչերկասկի պատվիրագությունները այստեղ են։ Այսօր ստորագրվել է Նովոչերկասկի հետ համագործակցության հուշագիր։ Հյուրեր ենք սպասում նաև կառավարությունից, ազգային ժողովից, դիվանագիտական կորպուսից։ Լուսային շոուն ևս համերգային երեկոյին ապահոված կլինի, քաղաքի օրվա տոնական երեկոն կավարտվի Շքեղ հրավառությամբ։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոնտ։